Բարձրացրել բարեկամներ, դուք դիտում եք ամեկ պլուսի post-scriptum հաղորդաշարը։ Այսօր իմ զրուցակիցն է բլոգեր Սամվել Մարտիրոսյանը։ Շնորհակալություն Սամվել, որ այսօր եկել եք։ Ես ճիշտ ասած փոքրինչ անհանգստացած եմ։ Արդեն քիչ տևեց իմ ուրախությունը, որ գոնե ասենք ինտերնետի բնագավառում կա խոսքի ազատություն ԱՊՀ երկրներում, երբ ուրեմն սկզբից հավաքական անվտանգության պայմանագրի երկրներում, այնուհետև դատախազական ակարդակում ասվեց, որ չէ, մենք պետք է վերահսկենք, տեսնենք, որտեվ դա սպառնում է մեր անվտանգությանը եւ այլն եւ այլն։ Նախ, հնարավոր է դա, թե չէ։ Տեսականորեն եւ պրակտիկորեն, հա, Եգիպտոսի օրինակ փորձը ցույց տվեց, որ նույնիսկ անջատված ինտերնետը աշխատում, հա։ Հա։ Այսինքն Եգիպտոսում Մուբարակը դիմեց ծայրահեղկալի ընդհանրապես անջատեցին ամբողջ ինտերնետը, նույնիսկ այդ ժամանակ Google-ը տրամադրում էր հնարավորություն, դու կարող ես զանգել, անվճար հեռախոսազանգեր, դա կարճ հաղորդագրություն թողել եւ դա հրապարակվում էր Twitter-ում։ Նո, մի քիչ իհարկե շատ տարօրինակ ձեւ է, բայց մեկը աշխատում, հա։ Պրակտիկորեն բնականաբար ամբողջ ինտերնետը անջատած երկար չես պահի, որտեվ քեզ էլ ես ձերքում Իրանից։ Իսկ եթե գոնե մի քիչ աշխատում ա, դա արդեն թույլ է տալիս մարդկանց անցնել բոլոր խոչընդոտները։ Հիշում եք մարտի 1-ից 20-ը գնացել էր, ԿԳԲ-շնիկները գնացել էին, ասենք թե Armenko-ի եւ մնացած provider-ին, ասել են, այ SSS site-ը անջատեք։ Այդ վարիանտը հնարավոր է, թե չէ։ Հա, բայց եկեք հիշենք ինչ եղավ այդ պատճառով։ Բոլորը այդ site-երը նայում էին անոնիմայզերներով, proxy-ներով եւ այլն մտնում նայում էին։ Եվ այդ անջատելու հետևանքով այդ կայքերը ավելի շատ կարդացին, քան մինչև անջատելը։ Հնարավոր է, կարա դուք կարող եք ինչ-որ սահմանափակումներ մտցնել ազգային մակարդակով, ինչը կբերի ինչ-որ խոչընդոտների բնականաբար, բայց այսօրվա այդ ցանցը թույլ է տալիս այդ խոչընդոտները անցնել տարբեր ձևերով։ Այդ ԱՊՀ-ի բանը, ՀԱՊԿ-ի, ուրեմն մասնակիցները ասում են, այ վատ ամերիկացիները նույնիսկ կարողանում են ուրիշ ինտերնետ տալ եւ այլ եւ այլն, դա հնարավոր է իսկապես, հա։ Նո, այդ ծրագիրը ոնց որ ասած դերս կսվող բան, հա, միացյալ նահանգները ինչ որ ձևով ցույց են տալիս, որ իրանք ինչ որ տենց մի բան անում են։ Ենթադրվում է, որ օրինակ հիմա Հայաստանում շատ մոդայիկ թեմա է այս երկու օրը, անօթաչու թրջող սարքերը, հա։ Օրինակ դու միացյալ նահանգները դու ենթադրաբար այսպես ծրագրի մեջ մտնում ա հնարավորություն սահմանի մոտ թռցնել անօթաչու սարքեր չմնայր խուժելով երկրի ներս եւ տրամադրել Wi-Fi-ի նման ինչ-որ մի հնարավորություններ եւ այլ նմանատիպ, օրինակ սահմանին ունենալ, չէ՞ որ օրինակ տեսականորեն ասեմ, Հայաստանը կարող ա տրամադրել Թուրքիային կամ Հակառակը բջջային կապ, որովհետեւ գիտեք սահմանին մենք ռոումինգ ա կպնում Թուրքիային եւ այլն, այնպես որ լրիվ փակել հնարավոր չի եւ միշտ հնարավորություններ կան ինչ որ բաներ բացել, խողովակներ, որոնք չեն աշխատում։ Այ եկեք փորձենք հասկանալ նրանց, ովքեր ուզում են արգել են, հա։ Ասում են բարոյականություն, չէ՞։ Կա այդ խնդիրը, կա անվտանգություն, կա, կա։ Հիմա նրանք իհարկե մահանա են բռնում դա ազատության, խոսքի ազատությունը սահմանափակելու համար, բայց այդ խնդիրները տեսականորեն դրանց մասին արժե մտածել, դրանք լուծելու են կամ պիտի լուծվեն։ Նայեք, առաջինը պարզաբար Հայաստանում մեծ աղմուկ հանեց, երբ որ ՀԱՊԿ-ով եւ դատախազներով էր ծառայությունը, բայց մի քես տարի առաջ այս նույն խնդիրը ավելի լայն էր բարձացվել մեծ յոթնյակի սահմաններում, այսինքն իրականում այսօր բոլոր երկրներում գրեթե բոլոր իշխանությունները երազում են երևի Վատիկանից բացի, երազում են ինչ որ ձևով ինտերնետը սահմանափակել, որովհետև ինքը իսկապես բազմաթիվ վտանգներ ա բերում։ Սկսած վտանգներ իշխանություններին, վերջացած վտանգներ հասարակությանը։ Եվ ընդհանրապես հասարակության, օրինակ այսօր հադրությամբ երեխաները հնարավորություն ունեն, Հայաստանի երեխաները, նայել այլանդակ նկարներ, որոնք բոլորս այս նկարների մասին ծառայողը խոսում ենք, ինչ-որ մեկը վերցրել, կախել է ինտերնետում, բաց է, այդ ամեն ինչ տեղադրված է, հա։ Խնդիրը, առավել եւս, որ դա խնդիր է, որովհետեւ անվերահսկելի է, ծնողները չեն կարող
հստակ իմանալ, թե իրենց երեխաները ուրեն մտնում։ Հա։ Եթե ես ադնակլասնիկին փակում եմ, ինքը 1000 հատ ուրիշ բան կգտնի, չէ՞։ Այո, օրինակ հեռուստացույցի դեպքում դուք գոնե մոտավորապես պատկերացնում եք ձեր երեխան ինչա տեսնում։ Ինտերնետի դեպքում ինչ այլ անդարկություն ասես կա, հա, գլխատումներ, օրինակ Լիբիայի պատերազմով շատ սարսափելի վիդեոներ են վարում, ես անձամբ մի կես րոպե նայելուց հետո վերջին մազերը գլխից սթափեցին, հիմա պատկերացեք, եթե երեխան նայի, հա։ Այդ խնդիրները կան, բայց իսկապես հարցը նրանում է, մահանայ է արդյոք, թե ոչ, որովհետև երբ որ դատախազումները մի շարք երկրների կանգնում են և խոսում են անվտանգություն, դրան զուգահեռ մեկ էլ Միացյալ Նահանգներն են հայտնում որպես հնարավոր թշնամ և այլը, պարտադրում, որ դատախազները երևի թե միայն մեր երեխաների հոգևոր առողջության մասին չեն մտածում, առավելևս եթե ես այդ հաղորդագրությունը կարդացի, այնտեղ 4 երկրի դատախազություններ են խոսում, հա, մեկը դա Ռուսաստանն է, Ռուսաստանը երկիրը, որտեղ դատում են մարդկանց ֆորումներում մեկնաբանություն գրելու համար, հա, դա արդեն պարզ է, ինչա։ Երկրորդը Բելարուսն է, երկիրը, որտեղ սարսափելի սահմանափակում է, մեկնաբանությունները ավելորդ են, Ղրղստանը դա երկիրը, որտեղ պաշտոնապես պարլամենտի մակարդակով Ֆերգանա կայքը արգելափակված է, որտեղ ինքը տրամադրում է ոչ պատշաճ ըստ իրենց, և չորրորդը դա Ղազախստանն է, այնտեղ օրինակ բերեմ, Ղազախստանի նախագահի նախկին Փեսան Live Journal-ում բացել էր բլոգ, և այնտեղ լավ բաներ չէր գրում իր նախկին արենուշ մասին, և այդ պատճառով Ղազախստանում ընդհանրապես Live Journal-ը արգելափակված էր, հա։ Երբ որ այդ 4 երկրները մեկ էլ դուրս են գալիս և սկսում են խոսալ բարոյականությունից, ես մի քիչ բնականաբար ուրիշ ձև եմ սկսում պատկերացնել այդ ամենը։ Իսկ ինտերնետն է մեղավոր, անբարոյականություն ինտերնետից առաջ չկար, չէ՞, գրքերում չկա, կամ, չգիտեմ, տետրերում կամ իրականում, հա, բայց նայեք տարբերությունը գրքի, թերթի ու ինտերնետի հետևալն է։ Գիրք կարդում են սահմանափակ քանակով մարդիկ, հա, առավելվես գրում են, իսկ այսօր յուրաքանչյուրը համ կարդում է, համ գրում է, մի քիչ, ոնց ասեմ, կրթական ցենզը չի գործում այսօրվա դրությամբ, ինչը բնականաբար բերում է նրան, որ ինտերնետը լցվում է, ինչով ասես, այդ պահակա չես կարող դրա մասին խոսել, բայց մյուս հարցնա, թե այն է, որ այսօր ինտերնետը միակ ոլորտն է, որտեղ ազատություններ գոյություն ունեն առանց ինչ-որ բանի, ու այդ ազատությունների դեմ երկու հիմնական բան կա, որ պատճառ կա, որով փորձում են սահմանափակումներ մտցնել, առաջինը դա անվտանգությունն է, տերորիստների դեմ պայքար, ես իմ հեղափոխությունների և այլն, երկրորդը, որ ավելի քիչ է երևում, բայց այսօրվա դրությամբ ավելի ռեալ է, որտեվ հեղափոխությունների դեմ պայքարելու ինչ-որ և այլն, դա շատ աչքի է ընկնում, դրա համար քննադատվում են այդ երկրները, Ադրբեջանը օրինակ այսօր թիրախ երկրներից է, որը քննադատվում է, որտեղ բլոգերներին ձերբակալում նստացնում են, բայց ինչը որ շատ քիչ է, բայց ավելի այսօր ազդեցիկ է, դա կոպիրայթի խնդիրներն են, կոպիրայթի ոլորտում գոյություն ունեն ֆունդամենտալիստներ, որոնք համարում են, որ եթե մարդ ինչ-որ երգ է գրել, ապա իր ծորները պետք է այդ երգից օգտվեն, հա, այդ ոլորտում այսօր արևմտյան երկրները շատ մեծ համանապակումներ են եկել, հա, այսօր օրինակ Ֆրանսիայի դատախազությունը, եթե դուք տորենտով ինչ-որ իման քաշեք, կարող է ձեզ ծանոթություն գա, որ դուք օրենքը խախտում և այն, այսինքն ի՞նչ են նստացնում, ի՞նչ են, դեռ տենց լուրջ բաների գործը չի հասել, բայց ուղանում են և այն, ինձ թվում է շուտով կսկսեն նստացնել և այսինքն կոպիրայթի խնդիրն է, ես Սամվել Մարտիրոսյանը իր բլոգում ինչ-որ բան է գրել, ես թերթում տպում եմ, օգտագործում եմ այդ բանը առանց ՎԿ-ի կոչելու, հա, այդ է խնդիրը։ Նոպ, մի քիչ, հա, շատ կոպիտ ասաց, հա, մոտավորապես դա է, բայց կոպիրայթը դա ամեն ինչ կարելի է տրամադրել, մարդուն կարելի է ձերբակալել, ասելով, որ ոչ թե ինքը ձերբակալված է, որովհետև ինչ-որ ազատատենչ հայտարարություններ էր անում, այլ որովհետև 4 տարի առաջ Վիկտոր Ցոյի երգն է քաշել, չվճարելով իր կնոջը։ Հասկանալի է, ասում եք, ինչ ուզում գրում ենք, հա, և սահմանափակումներ չկան, այսինքն եկեք բան անենք, ճիշտ դաստիարակեք մեր երեխաներին, ճիշտ դաստիարակեք մեր քաղաքացիներին, և այդ խնդիրը ինքնին ավելի կմեղմանա, այդպես չի։
Այդպես է, հանրապես Հայաստանի երիտե ըստ իս խնդիրների 99% վատ դաստիարակության հետ են կապված, այլ ոչ թե ինչ-որ լրացուցիչ հանգամանքների, ոչ ամերիկացիների կամ ռուսների ինչ-որ զոմբիացման։ Մի քիչ փոխելով թեման, ուրեմն երբ էլ թերթերը մեռնելու։ Թերթերը չեն մեռնի, այսինքն թերթերը, հա։ Նո, թե կարող է ընդհանրապես չմեռնեն։ Գիտեք, երևի թե ինչ-որ ժամանակ հետո կմնան հենց այդ ավանդապաշտներ, որոնք ուզենան առավոտը հենց բացել, բայց քանի որ շատ թափով այս պլանշետներն են զարգանում, այդ դիմացի դրած iPad-ը, որոնք արդեն գնում է դեպի հենց ծրմռվող բաներ սարքելու, ավելի մեծ եւ այլն, մարդիկ երևի թե ավելի շատ կսկսեն անցնել այդ տարբերակի ու թղթային մասը կսկսի ինգնել։ Բայց այդ էմոցիաներ են, չէ՞, իմ, ձեր, հա, մարդկանց, որոնք 20-րդ դարում են ծնվել, էմոցիաներ են։ Եթե այդ էմոցիաները չլինեն, եթե 21-րդ դարում ծնված մարդիկ ընդհանրապես չգիտեն թերթի բարանոթագրությունը ինչ է, բացել է ինչ է, փակել է ինչ է, նրանց համար ավելի ձեռնտու չի, ավելի հարմար չի սրանց օգտվել։ Նո, միանշանակ ես կգերադասեմ առավոտ թերթը բացել, հաշվանեմ, որ այնտեղ նաև YouTube-ից ինչ-որ մի ոչ թե կլինի հրապարակում գրած է, գիտեք, որ YouTube-ում ասենց ռոլիկ կա, որ մանգա կգտնենք, այլ հենց այդ վիդեոն տեղադրված կլինի, քան թե թերթով առնեմ, հետո գնամ ընգնեմ YouTube-ներում մանգա։ Լավ, իսկ գրքերը, այդ տեսեք, եթե ընդհանրապես թղթային, հա, իդեպ ծառերը երբ պիտի շնորհակալություն հայտնեն, թղթային ուրեմն մշակույթը վերանում է, բայց միլիոնավոր գրքեր, որոնք առ այսօր տպվել են, նրանք ինչա բոլորը թվային տեսք կունենան, եւ այդպես են օգտվելու։ Դե գրքային ոլորտում արդեն ինչ որ տեղաշարժ դեպի թվային կա, եթե չեմ սխալվում, մոտ մի տարի առաջ արդեն կարող եմ մի քիչ Amazon-ի տեղեկությամբ մարդիկ ավելի շատ առնում էին էլեկտրոնային գիրք, քան այդ paperback կոչվածը, հա։ Ին վրա եմ ես նայում այդ տիպի գրքերը, որոնք ես գիտեմ, որ մի անգամ եմ կարդալու, ես արդեն չեմ գնում, սկսած նրանից, որ փող չեմ ծախսում, վերջացած նրանից, որ ծառերի բերկելու հարց կա։ Բայց եթե ես Լեոնարդո Դավինչի մեծ ալբոմ եմ ուզում, ես երևի թե կգերադասեմ կամ ինչ որ մի գիրք, որտեղ ես ուզում եմ նշումներ անեմ եւ այլն, հա։ Հեգելի լոգիկան ինձ ավելի գերադասելի է ունենալ թղթի վրա, քան հա ձեզ, իսկ ձեր երեխային։ Այ այդ դժվար հարց է իսկապես, որովհետեւ այդեղ սերունդ է գալիս, որը հաջորդ սերունդը արդեն լրիվ հարմարված է ծնվելու այդ ամեն ինչին, ինձ որ դժվար է ասել։ Ես ուզում եմ ասեմ, չի կորի այդ մշակույթը, որովհետև բոլոր գրքերը վերցնել, մուտք անել համակարգչի մեջ, որ նրանք թվային տեսքով ունեն, հնարավոր չի, չէ՞, տեխնիկապես հնարավոր աշխարհի բոլոր գրքերը տեսալ։ Դու տեսականորեն արվում է, այսինքն թափով այդ գործը արվում է, օրինակ Ռուսաստանում դա արվում է զուտ բան, ինչ-որ կամավորներ զուտ խուսափելու վճարելու, այսինքն անվճար գրքերի բաներն ամեն մեկը իր ներդրումը անում է, ինչ-որ մի լավ գիրք ինքը գտնում, այնքը սկանանում տեղադրում։ Այդ ամեն ինչը երևի թե իսկապես դժվար կլինի, բայց եկեք խոստովանենք, որ հրատարակչությունը ծնելա ինչ-որ անհնարին քանակի անիմաստ գրքեր, որոնք վատ չի, որ չշարունակեն իրանց կյանքը։ Պարզ է։ Հեռուստատեսողների հարցեր, որոնք բնականաբար մի քիչ ավելի ցածր ոլորտներից են, հա։ Դուք ինտերնետի ջատագով եք, ապա ո՞նց եք աշխատում նախագահականում։ Այդ տրամաբանությունը իմը չի, հա, խնդրեմ հեռուստատեսողներին։ Բայց մեկը մյուսի հետ կապ չունի, ես այսպես ասեմ, ես խորհրդակցում եմ մեր հարևան հանրապետությունների կողմից Հայաստանի դեմ գործող ինտերնետի հետ կապված, վտանգների հետ կապված։ Եվ երևի թե այդ տեսանկյունից ոչ մի խնդիր չեմ տեսնում, իսկ ներքին քաղաքականությունով ես ոչ մի կապ չունեմ եւ սահմանափակում, հա։ Ինչպես եք տեսնում ինտերնետի զարգացումը Հայաստանում, այ երեք էլի լավ չէր աշխատում բանը, մեր հիմնարկում ուրեմն ինտերնետը, զանգեցիք մեր պրովայդերներից մեկին, ասեցին, դե գիտեք, սև ծովի տակով է անցնում մեր կաբելը, հա, էլի չէ, բանը ակուլան կծել է եւ դրա համար մեր կապը խանգարում է։ Հայաստանը շատ կախված է կարծես այդպիսի բաներից, հա։ Դե նայեք, Հայաստանի խնդիրներից մեկը այն, արդեն այդ խնդրից դուրս ենք եկել, որ մենաշնոր էր, մի հատ մալուխ էր եւ այլն, հա։
Arbania ca în internetiz argatume micuțe micici nu înisc arhestacan. Ha? Tanga. Da, tanga anca un capaban, baiți cani aș fi arnec. Nu. Înțeleg asta herătăniți teril, baiți de pate la scris. Azerbaijan a arat și în hertin, se lua mai maluh nere, cartel cătrel. Nu nis gaza hovaki țaraci, ce? E evident, ha. Uite, gone gaza hovaki de cum, mencunenc în ceuși pașarnești. Տվյալ դեպքում արբանյակային կապը մեզ ոնց որ ասած OTP-ս կարևոր է, ու այդ ոլորտը քիչ է զարգացած, որտեղ պարզա որ թանկ է իմանա։ Ինչ անվտանգության մեթոդներ են, երևի կիբեր անվտանգության մասին է խոսքը, կիրառում Հայաստանում։ Դա մի քիչ այնպես խոճուճ հարց է, որտեղ երկար կարելի է խոսել, այսպես ասեմ, կես րոպե։ Հա, կես րոպե, այսպես է, պետական ինտերնետը այսօր ազգային անվտանգության ծառայությունն է վերահսկում, ինչը 2-3 տարի արդեն, եւ այնտեղ այդ ամեն ինչը առանձին սերվերների վրա դրած պաշտպանվածությունը բնականաբար չի ասվում, թե ինչն է արվում, որովհետեւ եթե հայտնի է, թե ինչպես է պաշտպանվում, դա արդեն խոցելիություն է, հա։ Ինչ վերաբերում է մասնավոր սեգմենտին, ապա այստեղ ինչ որ ձևաչափի փոփոխություն են եղել, մի քանի տարի առաջ ընդունվածներ կայքը պատվիրում էին, կայքը առնում էր պատվիրողը եւ պատվիրատուն եւ դրանով ամեն ինչ վերջանում էր, պարզա որ դա շատ խոցելի կայք է, հիմա շատ ընկերությունները իրանք շարունակաբար հետևում են, հա, եւ պատվիրվում է նաեւ այդ անվտանգության ահա կա, դրա համար շատ կայքեր այսօր ավելի անվտանգ են, քան դա կար։ Իհարկե դա ավելի ծախսատար է, բայց հաշվի առնելով, որ մենք թիրախ երկիր ենք, առանց դրա չի լինի։ Ինչպես է Հայաստանում պորնոսայտերի վիճակը, շատ են մտնում։ Հայաստանը ուրեմն երբ աշխարհի են մի քանի սակավաթիվ երկրներից է, որ անձնական պորնոսայտ չունի, դու չուներ մինչև վերջին շաբաթը, հա։ Հա։ Հիմա մի հատ։ Հիմա այդ աղջիկանը համարում եք պորնոսայտ, հա՞։ Դե բա ի՞նչ անվանես, եթե լավ, չէ, ես չգիտեմ, չեմ նայել։ Հա։ Բայց օրինակ Google-ի վիճակագրությունը այդ արքիր է, որ վերջին 7 տարվա ընթացքում Հայաստանը աշխարհում առաջին տեղն է գտնվում պորնո բար փնտրելիս, համեմատաբար մյուս փնտրող բարերը, ընդ որում ոչ միայն Google-ը, Yandex-ն էլ եթե նայեք։ Այս մի երկու ամիսա մենք սկսել ենք Ալբանիային զիջել, չգիտեմ այնտեղ այն ինչ որ բան փոխվել թե այդտեղ, բայց դա շատ լուրջ սեգմենտ է մեր ինտերնետի։ Թերթերը հասկացանք, թե ինչ կլնեն, իսկ հեռուստաընկերությունները, ճիշտ ասած, ես ինֆորմացիա ստանալու համար հեռուստացույց չեմ միացնում, ես հեռուստացույցը միացնում կինո նայելու համար, NTV-ի պակետները, թե ժամանակ ունեմ, երեկոյան ինչ-որ մի հատ կինո կամ կես հատ կինո կնայեմ։ Հեռուստատեսությունները փոխվելու են, թե նրանք էլ, այսպես ասած, մեռնելու են։ Դե, երևի կինո նայելը կարանք հանենք, չհամանենք դա հեռուստատեսություն, ես էլ միացնեմ կինո լինում է, նայում եմ, չանջատում եմ։ Դա ես չեմ հարում, որ ես հեռուստատեսություն եմ նայում, որովհետև նույնիսկ չեմ էլ հիշում, որ ալիքով եմ նայել, ուղղակի։ Բայց եթե նայենք այնտեղ նորությունները վերևալ են, իմ կյանքում ակնհայտ արդեն փոփոխվել է, ես ամենաշատը երևի թե ամեկ պլուսն եմ նայում, այդ նոր սկսեցի հաշվել մոտավորապես, հա։ Որը բան չունի, հաճախականություն չունի, բայց այսօր ռեալ այն ամբողջ հեռուստաընկերությունները արդեն անցնում են նաև ինտերնետի ու արդեն ինչ-որ սիմբիոզ է ձևավորում, երևի թե արդեն կարևոր չի դու ինչով ես նայում, կարևորը գոյություն ունի ինչ-որ մի պրոֆեսիոնալների հավաքածու, հա, կամ որոնք տրամադրում են տեսանյութեր, արդեն հիմա ոնց ուզում ես անվանի, այսօր թերթեր էլ կան, որոնք ինչ ասեմ, ժամանակ թերթը առաջինայում կայք ունի, որը ունի արդեն հեռուստա ընկերություն, այն ինչ որ ասենք, թե մի ամսից կամ չգիտեմ, մի տարուց մենք էլ այդպես պետք է անենք, բոլորը պիտի անենք։ Բոլորն էլ անելու են, այսօր այսօր ընդհանուր կարելի ասել գործունեության լրատվամիջոց, թե ինքը ինչ տիպի լրագրություն է դրամադրում։
ես ճիշտ ասած մի 3 տարի առաջ այդ այդ կոմենտներին, բլոգերին ո՞տե վերաբերում։ Ինչու՞, որովհետև մարդը ես պարզա, չէ՞, ով եմ, որտեղ եմ ապրում, որտեղ եմ աշխատում, իմ բոլոր տվյալները պարզ են։ Մարդը չներկայանալով նիկնեյմով ՀՀ քաղաքացի կամ չգիտեմ, լավ հայ կամ լավ տղա գրում է իմ հասցեին, իմ թերթի հասցեին, իմ գործնեության հասցեին, ինչ ուզում է։ Հետո ես տեսա, որ միայն այդպիսի մարդիկ չեն, որ եթե մարդը ստորագրում է Սամվել Մարտիրոսյան, ես գիտեմ, որ դա ռեալ մարդ է եւ նրա կոնտենտը այդ անհայտ կոնտենտից շատ ավելի բան է, որակյալ է։ Հիմա այդ այդ բաները, այդ նիկնեյմովները, նրանք կամաց-կամաց վերանալու են։ Գիտեք, այդ շատ բարդ հարց է, որովհետեւ ժամանակ առ ժամանակ ինտերնետը փոխվում է, հա, օրինակ երբ որ ֆորումների ժամանակն էր, իսկ դա շատ ժամանակ չի անցել այդ, հա, մի 5 տարի առաջ ոչ բլոգեր կային, ոչ բան, ֆորումներ էին։ Այնտեղ մարդիկ հիմնականում նիկնեյմներով էին ստաց։ Շատ քչերին իրական կյանքում գիտեր եւ այլն, հա։ Հետո եկավ բլոգերի ժամանակ, էլի մի մասը նիկնեյմերով էին, մի մասը անուններով, հետո եկավ սոցցանցերը, թվաց թե այդ ամենը փոխվեց եւ անուններով սկսեցին մարդիկ ներկանալ։ Բայց այսօր եթե դուք նայեք, թե օրինակ նույն Facebook-ում ինչա կատարվում, ապա այնտեղ ահռելի քանակի ինչ որ անուն ազգանունով մարդիկ կան, որոնց իրականում այդ մարդիկ չեն։ Հա։ Նենց որ այսօր հիմա ինչ որ կլոների ժամանակ է սկսվել, երբ որ արդեն չգիտես թե ու՞մ է հետ է շփվում, ավելի ինձ համար ավելի տարօրինակ է այդ ամեն ինչը, ասենց ասեմ։ Ես օրինակ մի 400 գալուստ Սահակյան եմ անցել, որը հաստատ գալուստ Սահակյան չէ։ Որը գերֆուր ձեմդ նստած էր մարդ, որը նիկնեյմով էր, դու գիտեր որ այս նիկնեյմով մարդ է, բայց երբ որ գալիս է ինչ որ մի հատ պլաժում պարկած աղջիկա լուսանկարով, ինչ որ անուն ազգանունով, բայց որի հետև է նստած, կարող է ինչ որ մի հատ սախ մարդ մորուքով, հա։ Ինձ համար դա մի քիչ ավելի տարօրինակ է, բայց այդ դեպի այդ է հիմա գնում։ Վերջին հարցը 1 րոպեում։ Այս վիճակը, ասենք, 2007-2008 թվականին չկար, նկատի ունեմ Facebook-ը, սոցիալական ցանցերը, բլոգերը եւ այլն, դա ազդելու է ընտրությունների վրա, թե չի ազդելու։ Նո, 2007-2008-ին արդեն բլոգերը ներգրաված էին։ Դա այն քարակությամբ, այն ակտիվությամբ չէին օգտագործում, չէ՞ մարդ։ Հա, այդքան շատ չէր, երևի թե, բայց խթանող ուժը, օրինակ մարտի 2-ից 20-ը, հա, երբ որ բլոգերին արված հարցերը հենց բլոգերը ինչ որ մի պահ դառան հիմնական տեղեկատվության աղբյուրը, հատկապես դրսից կարդացողների համար, որտեղ ուրիշ բան չկար կարդալ, հա։ Այս անգամ բնականաբար շատ ուժեղ է ներգրավվածություն ունելու, արդեն երևում է, որ բոլոր քաղաքական ուժերը, ոնց որ ասած, կարոշություն են անելու։ Կարոշությունը արդեն սկսվել է կամ ինչ որ բաներ են, ձոտեր են կառուցում, որ սկսեն, հա։ Մենք ինչ անենք, որ չենք կարոզում։ Մենք էլ բանաստեղծություններ կարտանք։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, Սամվել, իմ զրուցակիցներ բլոգեր Սամվել Մարտիրոսյանը, նորից կանդիպենք, ստեսություն, միջավայր։